Ժաննն ինքնն է խոր։ Ինքն իր ձեռքով կործանում է իր կյանքը։ Կներեք իհարկե, բայց այդ այդքան էլ տենց չի։ Եթե դուք ժամանակին ես գնահատում եմ քո մարդկային որակները։ Բայց անցյալը փորփրել չի կարելի։ Իմ կարծիքով էմոցիոնալ որոշում ես կայացրել։ Չէ։ Եթե այդ օրենքի պաշտպանողը դու ես, ու ինքդ ես խախտում այդ օրենքը, նշանակում է դու այդտեղ տեղ չունես։ Օհո։ Հետո էլ ինձ են անուն դնում։ Օրը մի ընկեր ա փոխում։ Տեսնես ադամյանները գիտեն իրանց աղջկա պահվածքի մասին։ Խոսա, ես համբերատար ու լուր լսում եմ։ Էմիլին եմ հանդիպել։ Սեթո այնպես ես խոսում, ասես ճանաչում ես ինձ տղայի։ Սեթա, եթե ինչ-որ բան գիտես ու ինձ չես ասում, չեմ ների քեզ։ Ես կասկածներ ուման, որ ձեր տղան Ռոբերտն է։ Մոխրոտի երազները, այսօր Armenia Premium-ի եթերում։